Հայ աղջիկները վաղուց արդեն ապացուցել են, որ կարող են փայլուն դրսևորել իրենց տղամարդկանց մարզաձևերում. Բռնցքամարտ, ծանրամարտ, ջուդո, բայց ֆուտբոլում առայժմ չի ստացվում. Սակայն կան աղջիկներ, որոնց հետ արժի հույսեր կապել։ Նենսի Ավեսյան, ֆուտբոլիստ, Los Angeles Strikers ակումբի հարձակվող, Հայաստանի ազգային հավաքականի անդամ, թեքբոլի ԱՄՆ հավաքականի անդամ։ Քո մոտ երբ նկատեցին ծնողները, որ այ սպորտի հանդեպ ունես ինչ-որ հատուկ հակում։ 6 տարեկանից ես խաղացել եմ ֆուտբոլ։ Հենց առաջի խումբը, որ ես խաղացել եմ, եղել է աղբորս հետ, աղջիկ եւ տղաներ իրար հետ խաղում էին, ու պապան է մեր տրիներ է եղել։ Այդտեղից ոնց որ ֆուտբոլիստ է սկսել։ Los Angeles Strikers ակումբում Նենսի Ավեսյանը խաղում է 2018 թվականից։ Ֆուտբոլի կանանց այդ ակումբը հիմնադրվել է 2011-ին։ Թիմը հիմա խաղում է Հյուսիսային Ամերիկայի երկրների կանանց առաջին լիգայում։ Los Angeles Strikers-ը 2 անգամ լիգայի չեմպիոն է ճանաչվել։ Դու երբ նոր էիր սկսել ֆուտբոլով զբաղվել, հավատում էիր, որ կգա օր, երբ քեզ Հայաստանի ազգային հավաքական կընդունեն։ Էդի միշտ իմ մտքում կար։ Ամերիկայում մեծ ծնվել, մեծացել եմ, բայց ես ավելի շատ ուզում եմ Հայաստանի համար խաղալ։ Career-ից բացի Հայաստանի համար խաղալը իմ համար շատ մեծ ուրախություն է։ Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shunt Digital TV հավելվածով տեսադրանի հնարավորությամբ։ Իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Viva MTS-ի Viva X-ի Wi-Fi-ը կգնային պլանների շրջանակում մինչև ապրիլի 30-ն առրյալ առանց փաթեթի մեգաբայթեր սպառելու և հավելյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 ՍԿԳ-ն պլանի։ Երկու հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել քեչափ հնարավորությունից։